Ոստիկանությանը գաղտնել լսելը, նայեք, աշխարհում առհասարակ կա, կիրառվում է տարբեր պրակտիկա։ Միտեղ մենակ հատուկ ծառայություններն են գաղտնել լսումներով զբաղվում, միտեղ նաև ոստիկանական մարմիններն են զբաղվում, բայց Հայաստանի պես փոքր երկրում կարծում եմ դա շռայլություն է, որպեսզի ոստիկանությունը ունենա առանձին նման ստորաբաժանում, որտեղ դա կախված է մեծ ծախսերի հետ եւ այլն եւ այլն։ Այնինչ ոստիկանությունը ազգային անվտանգության ծառայության միջոցով այդ գաղտնելսումները մշտապես իրականացրել է, ուղղակի եղել է մի տեղից բաշխվել է, այսինքն այդ գաղտնելսումները չի եղել ազգային անվտանգության մենաշնորը, ուղղակի այդ հանգույցները եղել են ազգային անվտանգության ծառայությունում, որը թույլ է տվել խուսափել ապօրինի, շատ ապօրինի գաղտնելսումների եւ այլն եւ այլն եւ եղել է ինչ որ փող զսպող գործունեություն։ Իսկ որ նման տեխնիկական հնարավորությունները հիմա հայտնվել են նաև Կորբելի փողոցի հայտնի հիմնարկի ձեռքում։ Ես նման տեղեկատվություն չունեմ, հավաստիացնում եմ ձեզ, որ Կորբելի հիմնարկի կամ չգիտեմ յուրաքանչյուր որի ձեռքում հայտնվեին գաղտնալսվող սարքերին պաշտոնավարման ընթացքում, անկախ թե ում ձեռքում կհայտնվեին, նրանք կձերբակալվեին և պատասխանատվության կընդարկվեին։ Պարզապես որպես տեղեկանք, հա, այս կառույցը, որ դուք ղեկավարել եք, ղեկավարել են Վարելի Պողոսյանը, Էդվարդ Սիմոնյանը, Դավիթ Շահնազարյանը, Սերժ Սարգսյանը, ոստիկանության միասին։ Նրանք բոլորը քաղաքացիական անձինք են։ Վալերի Պողոսյանը քաղաքացիական անձ չէր, ոնց որ, եթե չեմ սխալվում։ Այո, ես ընդունում եմ, դա եղել է մի շրջան, պետության ձևավորման նոր շրջան է եղել, և ի սկզբանե պետության ձևավորման մեջ հիմքում դրվել է ինստիտուցիոնալ կառույցների ձևավորումը, այսինքն որպիսի այս հիմնարկի ծառայողը աճի և գա հասնի հիմնարկի ղեկավարի, որովհետև էլի եմ ասում, կան առանձնահատկություններ, յուրահատկություններ, որը շատ կարևոր է, և ես չեմ կարծում, որ քաղաքական անձը կամ քաղաքացիական անձը կղեկավարի մեր ծառայությունը ավելի լավ, քան զինվորական անձը։ Որևէ կերպ չեմ ուզում գնահատական տալ ձեր նշված անձանց ղեկավարման տարիներին։ Դա եղել է անցումային շրջան, որը եղել է տենց, հետագայում ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնելու համար ընդունվել է այդ օրենքը, որը ես շատ կարևորում եմ։